Ինքնին սողոյան 3 մենք տեսանք, որ ԵԽԽՎ-ում, հա, փորձում ենք քննարկել գերիների հարցը, այդարքե ձեր կարծիքը այս մասին, որովհետև այն ըստ էության վերածվեց ինչ-որ հակառուսական հերթական ալիքին, հա, բարձրացման այն ԵԽԽՎ-ում։ Մենք այո, բոլորս լիահույս էինք, որ հայ ռազմագերիների տուն վերադառնալու հարցը իր հնչեղությունը կստանա նաև ԵԽԽՎ-ում, բայց ինչպես տեսանք, տարօրինակ կերպով ստացվեց այնպես, որ հակառուսական թեման տեղ գտավ հայ ռազմագերիների վերադարձի հետ նույն օրակարգում, ինչը եւ ստեղծեց այդպիսի իրավիճակ, որը հիմա Հայաստան շահարկվում է հակառուսական ուժերի կողմից, որպես այտեսեք Ռուսաստանը չկանգնեց Հայաստանի կողքին, բայց մենք պետք է նաեւ հասկանանք, որ Ռուսաստանը ընկավ այդտեղ շատ անհարմարդության մեջ, որտեղ կամ ինքը պետք է կանգներ Հայաստանի կողքին եւ ընդուներ այն ձևակերպումը, որը տվել էր ԵԽԽՎ-ն, որ Ռուսաստանը սպառնալիք է ժամանակակից Եվրոպայի համար, ինչը իհարկե այդպես չի, կամ Ռուսաստանը պետք է այլ որոշում կայացներ, առհասարակ չմասնակցեր այդ օրակարգի հաստատմանը եւ քննարկմանը, ինչը եւ տեղի ունեցավ, որտեղ այո, Ռուսաստանի համար իհարկե այս պահին իր շահը ավելի կարեւոր է, որտեղ Եվրոպան ուզում էր օգտագործել հայ ռազմագերիների տուն վերադառնալու հարցը շահարկելու համար իրենց այն գիծը, որ իրենք տանում են, որ Ռուսաստանը վտանգ է Եվրոպայի եւ աշխարհի համար։ Այնպես որ հայկական կողմը պետք է ճիշտ հասկանա, այդտեղ մեր պատվիրակությունը մեծ դերակատարում պետք է ունենար եւ թույլ չտար, որ այդ երկու հարցերը տեղ գտնեին նույն օրակարգի մեջ, որտեղ դրանք միմյանց հանգարող հարցեր են։ Մեզ պետք էր, որ հայ ռազմագերիների հարցը քննարկվեր որպես առանձին կետ, որ ոչինչ չխանգարեր։ Ցավոք մենք դա չտեսանք եւ հիմա ունենք այն, ինչ ունենք։ Ընդ որում նա ընդհանրապես տեղի ունենալու քննարկում եւ որևէ բանաձևի ընդունում չի լինելու։ Այսքան սա նշանակում է, որ ընդհանրապես կենացների մակարդակով քննարկում է։ Այո, այստեղ մենք կարող ենք միայն շահել այն իմաստով, որ հայ ռազմագերիների հարցը հնչեղություն կստանար եւս մեկ անգամ, եւ մենք երիցս կվերահաստատեինք, որ Ադրբեջանը անօրինական կերպով իր մոտ պահում է հայ զինվորներին, նրանց տալով տերորիստ որակավորում եւ չցանկանալով հետ վերադարձնել մեր ռազմագերիներին, որոնք այդ կարգավիճակում հայտնվել են Հայաստանի իշխանության ապիկարության պատճառով, որովհետեւ կապիտուլացիոն այդ խայտառակ փաստաթուղթը ստորագրելու ժամանակ, երբ որ ադրբեջանական կողմը կետ առ կետ ֆիքսել է յուրաքանչյուր տարածքի վերադարձի ամսաթիվը, տարօրինակ կերպով Հայաստանի վարչապետը չի պահանջել ժամանակ, ինչ որ մի ժամանակ, հա, X օր կամ X շաբաթ բոլոր զորքերը տարհանելու համար, եւ այդ պատճառով են մեր զինվորները հայտնվել այդտեղ։ Եվ այսօր ակցիան տեղի ունենալու ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, ինչ եք կարծում, արդյոք ՄԱԿ-ը ի վիճակի է որևէ բան անել եւ ինչու հենց ՄԱԿ-ի արչե։ Տեսեք, ՄԱԿ-ը ունի գերագույն մանդատ ապահովելու մարդու իրավունքների պաշտպանությունը, այդ թվում Ժնևյան կոնվենցիայի եւ այլ կոնվենցիաների իրականացումը անդամ պետություններում, որոնք մասնավորապես ապահովում են ռազմագերիների իրավունքները։ Մենք այստեղ բաց ունենք դարձյալ ստատուսի խնդիր, որտեղ Ադրբեջան Ունի պաշտպանության նախարարը հայտարարում է, որ ռազմագերիների վերադարձի հարցը իրենց համար փակված է։ Իրենք վերադարձրել են բոլորին, ում որ իրենք պահում են, իրենք որակավորում են տերորիստ, բայց մենք գիտենք, որ մեր հայ զինվորները տերորիստ չեն, իրենք պաշտպանում են իրենց հայրենիքը։ Ուստի մենք պետք է դիմենք պահանջով ՄԱԿ-ի գրասենյակին, իհարկե, որ իրանք գործադրեն բոլոր լծակները ճնշում իրականացնելու Ադրբեջանի նկատմամբ, որպեսզի մեր տղաները վերադառնան տուն։ Բայց նաև մենք պետք է հորդորենք միջազգային հանրությանը, որպեսզի Ադրբեջանի վրա ճնշում գործադրվի նաև այն իմաստով, որ կարգավիճակը փոխվի եւ նոր իրավական ճանապարհ մեր երեխաներ վերադառնան տուն, որտեղ մենք չենք ուզում, որ որևէ հայ զինվորի վրա մնա տերորիստի ահաբեկիչի պիտակ։ Մենք նաև այս ակցիայի շրջանակներում այսօր ուզում ենք նաև ուշադրությունը հրավիրել միջազգային հանրության փախստականների ճակատագրի նկատմամբ, որովհետև այս պահին Արցախից փախստականները, որոնք անօթևան են մնացել եւ առանց միջոցների են մնացել, գրեթե ոչ մի աջակցություն չեն ստանում, ինչ էլ որ ստանում են, շատ ծանր ճանապարհով ստիպած են անցնել, որ ստանան աջակցություն, ինչը իհարկե անընդունելի է, որտեւ այդ մարդիկ հայտնվել են այդ կարգավիճակում Ադրբեջանի կողմից սանձազերծած աննախադեպ պատերազմի պատճառով։ Այդ հարցը անպայման ուզում ենք բարձրացնել այստեղ, որտեղ մեզ պետք են կոնկրետ գործողություններ, մեզ պետք են հայտարարություններ։ Մենք 106 տարի լսում ենք հայտարարություններ, առ այն, որ այայա ինչ վատ է, որ Թուրքիան մի քանի հայ է սպանել 20-րդ դարի սկզբում, բայց մենք չենք տեսնում կոնկրետ գործողություններ։ Այսօր մենք պետք է ասենք, կատարեք իրական քայլ։
հայ գերիների իրավունքները պաշտպանելու համար, փախստականների իրավունքները պաշտպանելու համար, եւ նաեւ այստեղ մենք վերահաստատելու ենք, որ մենք մեր պահանջատիրությունից հետ չենք կանգնելու։ Այդքան։